Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած դերասան Բեն Ավետիսյանի կինը Դիանա Տոնոյանը Instagram-ի Edge Story հատվածում լուսանկարեր ապարակել ցույց տալով ամուսնուց ստացած ծաղկե փունջը։ Նշենք, որ դեռևս նախորդ տարի Բեն Ավետիսյանը տեղափոխվեց Միացյալ Նահանգներ, համացանցում դուր է տարածվեցին, որ դերասանն արտագաղթել է։ Սակայն Բենը հերքեց Միացյալ Նահանգներում մշտական բնակություն հաստատելու մասին լուրերը։ Չեմ արտագաղթել, ԱՄՆ-ը եկել, որովհետև մի քանի գործ ունեմ։ Կինս Դիաննան հիմա Հայաստանում է, ասել է դերասանը։ Սակայն դրանից հետո Բենի կինը մեկնեց ամուսնու մոտ, ինչից արդեն ակնհայտ էր, որ զույգը որոշել է վերջնական բնակություն հաստատել Միացյալ Նահանգներում։ Դերասանի կինը, ով Հայաստանում զբաղվում է դիմահարդարմամբ, շարունակում է նույն գործունեությունը ծավալել նաև օվկիանոսի ծայրում։ Դժվար է ասել, արդյոք զույգը կվերադառնա Հայաստան, թե ոչ, սակայն ակնհայտ է, որ թե Բենը, թե Դիաննան արդեն իրենց տեղը գտել են Միացյալ Նահանգներում։